Էլի գիտես, այս կարճ ժամանակում դու դարձել ես իմ ամենահարազատ հոգին։ Ընտանիքիս անդամները խառն են իրենց խնդիրներով ու կարծես մոռացել են իմ մասին։ Արամ, տենց մի ասա։ Ինչ էլ լինի, ծնողը չի կարող զավակին մոռանալ։ Հա չեն մոռացել։ Ուղղակի գցել են 3-րդ կամ 4-րդ պլան։ Իդեպ, ուզում եմ քեզ պատմել իմ նոր բիզնեսի մասին։ Ինչ բիզնես։ Արևային համակարգերի։ Solar Center։ Ես անպայման կհետևեմ իրենց էջին, իսկ քեզ էլ հաջողություններ եմ մաղթում բիզնեսումդ։ Իմ կյանքի հաջողությունը դու ես։ Եթե կողքից լինես, ոչ միայն բիզնեսում, այլ նաև կյանքում լիքը հաջողությունների կհասնեմ։ Արա։ Մտածում եմ, կարող է ձեր տունն էլ արևային համակարգեր տեղադրենք, որ սիրածս աղջիկը տաքության ու էներգիայի կարիք չզգա։ Լավ չես լսում հարցս։ Ինչ ես Աննայի հետ հանդիպել։ Ես։ Կզարմանաս, բայց Աննան է իր ոտքով եկել ինձ մոտ։ Զգոն եղիր, Միքայել Շախունց։ Կինդ ընկել է իր մեծ սիրո հետքերով։ Շատ ես խոսում։ Կոստյում ես հագել, գիտես դրանից քաշոտ ավելացել, հա։ Թե կասկածում ես, որ կխեղդեմ քեզ։ Հատուկ դրա համար եկել եմ, որ քեզ հնարավորություն տամ ինձ խեղդես։ Եթե իհարկե այդքան կաս։ Ոնց որ անցյալդ մոռացել ես, հա։ Այ, անցյալին կանադառնանք մի փոքր ուշ, բայց մի պայմանով, որ դու բոլոր արարքներիդ համար հերթով պատասխան տաս։ Աննա, կարող է Միքայելից տեղեկություն ունենաս։ Ինձ բերեց տուն, ինքը գնաց։ Բա ինչի տուն չմտավ։ Չգիտեմ, ասեց շտապում եմ։ Մեկ քեզ բան։ Վառա զանգելով հեռախոսներից չի պատասխանում։ Այդ որ պետք է գնացած լինի։ Սելի մարդ եք ման գալիս։ Հա, մարդ ենք ման գալի։ Ճակատներից գրած է։ Լավ չի էլի։ Մի քիչ փող տայք, այդ գրածը փող էին։ Իա, շատ չես խոսում։ Այ սիրունություն եմ ասել է, քուրս ուրիշ է։ Չնայած այդ քուր բառից սարսափում եմ, բայց այդ քեզ չի վերաբերվում սիրուն ջան։ Ինչ անես, ինչա տրամադրությունդ սենց բարձր։ Չէ, հա, բան չի եղել, ուղղակի ինքնապաշտպանվում եմ։ Բայց որ մի հատ սուրճ տաս, երևի ավելի լավ կլինեմ։ Հա, բայց նոր եմ ներս եկել, մի հատ գոնե բարևեմ։ Լավ, հասկացանք, արդեն ներս ես մտել, բոլորին տեսել ես, կարող եմ մտել կարմիր գորգ փռենք, որ վրով անցնես բոլորին բարև տաս։ Անցի խոհանոց սուրճ խմենք իրար հետ։ Առանց շաքար, չէ՞։ Դե հա, ինչ շաքար, տեղով շաքար եմ էլի։ Լսի շաքար ջան։ Անգելինայից տուն էի գնացել։ Ու պետք չէ այդ աղջկա ուղեղը զուր հույսերով լցնել հեն։ Բա ինչ անեմ, ինչ խորհուրդ կտաս Ֆայնա։
Ավելի լավ է ճշմարտությունն ասես, քան այդքան դատարկ հույսեր տաս։ Դու պատկերացնում ես։ Ինչ ես խոսում ընդհանրապես։ Ինքը չի դիմանա, եթե իմանա։ Ինչ ես անում, բալես, ոնց եղար։ Ոչինչ, Արքուր, գլուխս ա մի քիչ պտտվում։ Ախր դու քեզ ընդհանրապես չես նայում։ Քո այդ կարգավիճակում ոչ նորմալ սնվում ես, ոչ նորմալ հանգստանում ես։ Այդպես չի կարելի, չէ։ Մի քիչ քո մասին մտածի։ Բա ինչ անեմ, Արքուր։ Հիմա իմ կյանքն էլ է սա, ոչ չեմ կարող մի կողմ դնել ու ոչ մի բանի մասին չմտածել։ Հասկացա, բալես, բայց դու մի կարևոր բան պիտի հասկանաս, որ մենակ քեզ համար չես պատասխանատու։ Իսկ կարող է ուրիշ բան պատահել։ Դրանից ես նեղվել։ Չէ, Արքուր, ինչ պիտի պատահի։ Պատահած արդեն լրիվ հերիք է։ Դե ինչ իմանամ։ Մտածում եմ կարող է ինչ-որ անսպասելի բանից նեղվել ես։ Դրանից էլ քեզ վատ ես զգացել։ Ոչինչ, Արքուր, մի մտածի։ Կանցնի ամեն ինչ լավ է։ Լավ, բալես, եթե պետք լինեմ զանգի, որ ժամ ուզում է լինի։ Լավ բարձան գլխի չի ընկել։ Գլխին կաց լիներ հիմա ինձ հարցախեղներ արել։ Սա ուր ցնդեց։ Քեզ ինչ եղավ այ աղջի։ Սոսին եմ զանգում, չի պատասխանում։ Պետք չի այդքան զանգել։ Տղամարդուն չի կարելի այդքան ճնշել։ Ինձ չի հետաքրքրում ում կարելի է ճնշել, ում չէ։ Աննա տաններ։ Հա, Աննաս տաններ։ Փառք Աստծո։ Գոնե կմխիթարվեմ, որ դրա հետ չէր։ Աղջիկ ջան, ինչքան ես sense վախեցած ապրելու։ Ինչքան որ պետք լինի։ Ինչի՞։ Քեզ թվում է կարող ես սոսին ոտքից կապել։ Ասեմ, որ չես կարող։ Նա այդ տղամարդը չի։ Սոսը այն մարդը չի, ում կարող ես վերահսկել։ Ուզում ես ասել, սոսի մտքին կա Աննային տեսնել։ Ես նման բան չասեցի։ Բայց դու էլ, ես էլ, բոլորս էլ գիտենք, որ վաղ թե ուշ այդ հանդիպումը կարա պատահի։ Ինչ անեմ ասա։ Ժամանակին մտածեիր, գլուխդ տնկեցիր հասար Մոսկվա։ Որ չգնայի Մոսկվա, ոչ ոք չէր իմանա, որ սոսը ողջ է։ Թող չիմանար, ավելի լավ։ Վատա, որ ընտանիք եմ կազմել, երեխեք ունեմ, պապ։ Իմիջայլոց այդ ընտանիքից դու էլ շատ լավ օգտվում ես։ Նախ վերջին հիշեցումը տերեսովս տալը տեղին չէր, երկրորդը։ Հա, դեմ եմ, որովհետև աշխարհի բոլոր տղամարդկանց մի կողմ դրեցիր, գնացիր ամուսնացար այն տղու հետ, ում քույրդ գժի պես սիրում էր, բա։ Ինչ։ Ձեդ մի հատ է կկրկնես։ Ինչը կրկնեմ, բալես։ Այն ինչ որ նոր ասեցիր մամային։ Այդ ճիշտ է, մամ։ Ինչ ես ուզում ինձնից։ Առանց այդ էլ տրամադրություն չունեմ։ Ճիշտ է ասում, որ ամուսնացել ես քրոջդ սիրած տղամարդու հետ։ Քո գործը չի, քեզ պետք է հաշիվ տամ։ Չես կարա հաշիվ չտաս։ Անետ գոնե դու բացատրի, ինչ հաստեղ կատարվում։ Բացատրելու բան չկա, ինքդ լսեցիր, հայրդ մինչև մորդ հետ ամուսնանալը, սիրում էր Աննայիս։ Հետո մայրս մեջ ընկավ ու ամեն ինչ փչացրեց։ Չէ, այդքան էլ տենց չէր, մորակույրդ ամուսնացավ ուրիշ տղայի հետ, իսկ հայրդ ու մայրդ իրար հետ ամուսնացան, այդքան բան, էլ տրագեդիա մի սարքի, վերջացավ։ Ես ինչ հեշտ ու գծած պատմեցիր պապի։ Բա ոնց եղավ, որ մորակույրս չամուսնացավ պապայի հետ։ Ով խանգարեց։ Ես։ Հայրդ այն ժամանակ սովորական ապրող տղա էր։ Իսկ ես ուզում էի հարուստ տղայի հետ ամուսնացնել աղջկաս։ Այնչ, ձեզ չդնեք հեշտակների տեղ, հայր եմ,
Ուզում եի աղջկաս կյանքը լավ դասավորվեր։ Էն էլ հակառակը ստացվեց։ Ցավոք սրտի։ Ինչի՞։ Շքեղ կյանքով ապրում է։ Դու ինչից ես դժգոհում։ Որովհետև ոչ մեկը չեք տեսել, այն ինչ ես եմ տեսել։ Ման ոնց ես կարողացել։ Ոնց ես կարողացել նման պիղծ քայլի գնալ։ Չափդ ճանաչի ինձ հետ խոսելուց։ Չէ, ես ամեն ինչի իր անուններով եմ կոչում։ Ոնց ես կարողացել ամուսնանաս մի տղու հետ, որ քույրդ է սիրել։ Քույրս վաղուց իր ընտրությունը կատարել էր։ Ոնց հասկացա քույրդ չէր կատարել։ Հայրդ էր կատարել։ Որտեղ եմ ապրում ես։ Ինձ ստի ու կեղծիքի մեջ եմ ես։ Եթե պատասխան տալու մասին սկսենք մտածել, կարող ես զղջաս։ Դու վախենում ես, թե ինձ ա թվում։ Ես։ Հա, դու։ Վախենում ես, որ եթե Աննան ինձ տեսնի, հնարավոր է իրեն չզսպի։ Զարմանում եմ 25 տարվա մեջ ոնց չես կարողացել այնպես անես, որ կինը ցիրիկ ես, մոռանա ինձ։ Չնայած ինձ մոռանալ այդքան հեշտ բան չի, դու մեղավոր չես։ Ինչ էլ մեծ կարծիք ունես քո մասին։ Դու վստահ ես, որ եթե Աննան իմանա ես ողջ եմ, մի վարկյան կողքդ չի մնա, դրա համար էլ վազելով եկել ես այստեղ, որպեսզի ինձ հետ պահես։ Ձենդ կտրի։ Ինչի ցավում, հա? Ոչինչ կդիմանաս, ուժեղ տղա ես։ Այն ճանապարհը, որ ես անցել եմ, հիմա քո անցնելու ժամանակն է։ Իդեպ, եթե հարցեր լինեն, մի քանի խորհուրդ քեզ կարող եմ տալ։ Դու ինչ գիտես ես ինչ եմ արել, ինչ ճանապարհ եմ անցել։ Դու շատ ճանապարհ պիտի անցնես, որ իմ մաշած կոշիկները հագնես։ Ինչի։ Հորս փողերով չեմ ասել հաջողությունների դրա համար։ Հեր պիտի ունենայիր, որ հաջողությանը հասնեիր։ Աննայից կիլոմետրերով հեռու կմնաս։ Ոնց ես տենց հեշտ դավաճանել քրոջդ։ Ես ոչ ոքի չեմ դավաճանել։ Սիրում էր թող պայքարեր։ Պետքա թողնեիք, որ պայքարեր։ Ինչա ուզածդ։ Ոչ մի բան։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ով եք դուք։ Ումից եմ ծնվել, ում հետ եմ ապրում։ Պետք չի բալես։ Գույները այդքան մի խտացրու։ Ոչ առաջինն են, ոչ վերջինն են։ Երիտասարդ տարիների սեր ա եղել։ Ինչ ես պատմություն սարքել, տղա ջան։ Պապի, այսինքն եթե դու չխանգարեիր, պապան ու մորաքույրը կամուսնանային, չէ՞։ Չէ։ Հա։ Այսինքն թե պապան, թե մորաքույրը սիրել են իրար։ Անկախ նրանից ով ում հետ ամուսնացել։ Դե։ Սկզբնական շրջանում կարար լիներ։ Այսինքն դու իմացել ես, որ պապան քրոջդ է սիրում, քույրդ էլ պապային, արագ ամուսնացել ես, որ ուզածիդ հասնես, հա։ Ինչի ես կարծում, որ մորքուրդ սիրելու իրավունք ուներ, ես չէ։ Իսկ դու հենց պապային պետքա սիրեիր, ուրիշ տղամարդ չկար, կներես, բայց այդ քայլի համար ստորություն։ Զզվում եմ քեզնից, Աննա, զզվում եմ։ Ամբողջ կյանքում ստվերի պես հետևեց դա ինձ։ Կյանքս դժոխք կա սարքել, զզվում եմ իրանից, չունեմ ես քույր, լսում եք, չունեմ։ Այդպես չասես։ Քույրը տա։ Քույրս չի, ես տենց քույր չունեմ։ Ուրասոսը, ես ուզում եմ մի վարկյան շուտ ստեղից գնամ։
Այս ինչքան է զանգել։ Ոնց որ պոչտայի աշխատող լինում։ Հա, պապ, զանգել ես։ Բա ինչ եմ արել տղա ջան։ Ուր էիր մինչև մի զանգերից չէիք պատասխանում։ Գործերով էի, կպատմեմ։ Արագացրա տուն արի։ Շտապ բանում եմ հետը զրուցելու։ Գալիս եմ տուն։ Նա այդպես ճանապարհից չշեղվես, շատ կարևոր զրույց է։ Հասկացա, գալիս եմ։ Ջոյանացած ես։ Ինչի չես ասել, որ մինչև մամայի հետ ամուսնանալ է, մորաքրոջս ես սիրել։ Քեզ ինչ եղավ, ինչեր ես խոսում։ Լավ էլի, պապ, հիմա չձևացնես, թե ասածներս չես հասկանում։ Կամանց սկսում եմ բոլոր հարցերիս պատասխանները ստանել։ Տղա ջան, ինչ ես կարծում, ես քեզ պետք է իմ բոլոր անցած սերերի մասին պատմեի։ Հա, պետք է ասեիր, եթե անցած սերդ մորաքույր ես եղել։ Ուղղակի չեմ հասկանում, ինչի չես ասել։ Բիզնես ես վստահում, գործընկերների հետ հանդիպումներ ես վստահում։ Բայց ինչը որ անձնական գաղտնիք է, տղայիցդ գաղտնիք ես պահում։ Իսկ ինչ էր դրանից փոխվելու։ Հավատա, շատ բան է փոխվելու։ Արամ տղես։ Անցյալի դեպքեր կան, որոնց մասին ինքս ինձ չէի ուզենա պատմել։ Այնպես որ ինձ հասկացի ու ներողամիտ էր։ Միքայել։ Տղա ջան, դու տեղյակ ես, որ Հենրին ԴՏ-ի անալիզա տվել։ Ուզում է պարզի անգելինան քո աղջիկն է, թե չէ։ Հələ դրանն է։ Բա դու ինչ իմացար։ Ոնց ինչ իմացա, հեռախոսի մեջ սաաբշենի եկավ։ Բռնեցի ջնջեցի։ Բայց ջնջելով հարց չի լուծվի։ Հասկացանք, որ ջնջելով հարց չի լուծվի։ Ես կլինիկայի տեղը պարզել եմ, անունն էլ գիտեմ։ Հիմա պետք է մարդ գտնել, որպեսզի կարողանա մեր ուզած ձևով նամակը կազմի ու ուղարկի։ Հա։ Երևի միակ տարբերակը էդ է։ Այդ թողին վրա։ Բան է եղել։ Ինչ պետք է լինի։ Ես իմ հենց եկա երկուսով սուս մնացիք։ Մտածեցի կարող է նոր բան է, սպասվում տեղյակ չեմ։ Դու որ խելոք մնաս, ոչ մի բան էլ չի սպասվի։ Սովոր չես տղես։ Դուրդ գալիս է։ Տոնդ փոխի։ Քեզ եմ հարցնում, դուրդ գալիս է, որ տղետին հետ սենց արհամարական է։ Իսկ ես քեզ զգուշացնում եմ, ինձ հետ խոսելու համար հարմար տոն չես ընտրել։ Մենք պետք է գնանք ստեղից։ Ինչքան հնարավոր է շուտ պիտի գնանք ստեղից։ Ես կորոշեմ երբ կգնամ ու ինչ կանեմ։ Իսկ եթե դու ուզում ես գնաս, դռան տեղը ինձանից լավ գիտես, հորդ տունն է։ Ինչ ես ուզում ինձնից։ Ինչի ես ուզում ընտանիքս քանդվի։ Դու երևի հոգեկան խնդիրներ ունես։ Քանի այստեղ ենք արի
քո բուժումով զբաղվեմ, հա։ Պարզան, հիմա էլ ճանապարհը ազատում ես ինձ հոգեբուժարան ուղարկելով։ Ձենդ չլսեմ, գնա այստեղից։ Ոչ ոք չի կարող որոշի ես երբ գնամ ու ինչ անեմ։ Պարզա։ Ինչքան մութ ու անհասկանալի պատմություններ դեռ ջրի երես դուրս կգան։ Ամբողջ կյանքում իմացել եմ պարկեշտ ու մաքրամաքուր ընտանիքում եմ ապրել։ Պարզվում է հեչ էլ տենց չի։ Պարզվում է մայրս մորաքրոջս ձեռքից սիրած տղային գողացել է։ Դե տենց է դուրս գալի։ Ուրիշ ոնց բնութագրես։ Այ Աստված իմ, ես իշխարը տեղ եմ ընկել։ Զարմանում եմ մինչև հիմա ինչ եմ մնացել այս տանը։ Իսկ եղծ մթնոլորտում։ Ստեղ բոլորն իրար խաբում են կամ գոնե իրարից ճշմարտություն են թաքցնում։ Նորմալ մարդն ստեղ կխելագարվի։ Ալո։ Որոշեցի նամակից զանգով պատասխանեմ։ Ձայնդ հուշում է, որ լավ ես։ Հա, լավ եմ։ Արդեն հանգիստ եմ։ Գործնելով վախը անցել է։ Դե լավ է։ Կարևորն է դա։ Ինձ թվում է կարևորն է նա, որ մենք նորից միասին ենք։ Երևի այս փորձությունը երկուսիս էլ պետք էր, որ մեր սիրո չափը հասկանայինք։ Ու հասկանայինք նաև, որ առանց իրար չենք կարողանա։ Երևի։ Ցանկացած հարաբերություն երևի պիտի անցնի կրակի միջով, որ ավելի մաքրված ու ամրացած դուրս գա։ Անգել կներես մի քիչ գործեր ունեմ, հետո կզանգեմ։ Չգիտեմ ոնց ասեմ քեզ այն ամենն ինչ կա։ Դուրս է գալիս ես էլ մնացածի պես սուտ ու կեղծ եմ քո հանդեպ, բայց ուրիշ տարբերակ չունեմ, ցավն արդեն բթացել է։ Ինձ թվում է ես էլ ոչ մի բան չեմ զգում։ Ինչ է կատարվում հետդ, Հենրի։ Դու քեզ նման չես։ Մենք պետք է ոչ թե պարզապես ոսկու խանութներ բացենք, այլ աղմուկով մտնենք շուկա։ Շուկայում եղած բրենդները պետք է հասկանան, որ նոր բրենդ է գալիս։ Դե հա, հիմա խանութների մեծ մասը դասական ֆորմատով են, կամ էլ վազում են նորաձևության հետևից, առանց ինքնատիպության։ Մենք պետք է մեր ոճ ամրապնդենք։ Մարդիկ պետք է զգան, որ սա այլ մակարդակ է։ Հասկացա, ուրեմն պետք է սկսենք ոչ թե լոգոից ու ինտերիերից, այլ պատմությունից։ Մեր բրենդը պետք է յուրահատուկ պատմություն ունենա։ Բրենդինգն էլ կառուցենք դրա շուրջ, այսինքն ունենանք վիզուալ լեզու։ Սա պետք է իրադարձություն լինի։ Բոլորը պետք է սրա մասին խոսեն։ Շուկայում եղած բրենդները պետք է վախենան մեր ներկայությունից։ Կարվի մի մտածեք։ Ես կմիանամ գովազդի ու մարքեթինգի թիմին։ Հա, ամեն ինչ արեք, որ սա հայկական շուկայում դառնա նոր չափանիշ։ Բարի։
Չեմ կարող արածդ մարսեմ։ Տղաս խնդրում եմ լսի ինձ։ Ինչքան էլ որ դժվար է, ինչքան էլ որ ցանկություն չունես, պետք է հիմա ինձ լսես։ Մորաքույրդ երբեք էլ չի սիրել հորդ։ Ինքը միշտ սոսին օգտագործել է։ Քեզ մի արդարացրու։ Հայրը չի թողել, որ այդ սերը իր տրամաբանական ավարտին հասնի։ Հայրս ինձ էլ չէր թողնում, բայց ես պայքարեցի։ Երբ որ ամբողջ աշխարհը խոսում էր, որ սոսը մահացած է, ես ամեն ինչ արեցի, որ գնամ իր հետքերով։ Մոսկվայում սովորել ինձ համար ուղղակի պատրվակ էր։ Ես գնացի, որ տատիկիդ գտնեմ, որ ասի, որտեղ է հորդ գերեզմանը, գնամ ու գոնե այդպես խոստովանեմ սերս, որ երկար տարիներ խեղդել եմ իմ մեջ, Աննայի պատճառով։ Հետո գտա տատիկիդ ու ասեց, որ սոսը ողջ է։ Ուղղակի չեմ ուզում լսեմ։ Գլուխս պայթում այս պատմությունից։ Դու պետք է ինձ լսես։ Այդ ժամանակ Աննան արդեն ամուսնացած էր Միքայելի հետ։ Ես ոչ մի վատ բան չեմ արել։ Ես ոչ ոքի չեմ դավաճանել։ Եթե ես չամուսնանայի հորդ հետ, Աննան էլ չէր ամուսնանալու։ Ինչ գիտես։ Որովհետև ինքը այդքան համարձակություն չուներ, որ բաժանվեր։ Բա հայրս, հորս ինչպես համոզեցիր, որ Աննան էլ իրան չի սիրում։ Տատիկը տոկնեց, որ ամուսնացանք։ Ինչ հեքիաթներս պատմում։ Ես հո լավ գիտեմ, որ տատիկը քեզ երբեք չի սիրել։ Այդ հիմա չի սիրում։ Իսկ այն ժամանակ ես իր միակ հույսն էի, որ տղան նորից նորմալ կյանքով կապրի։ Տատիկը ամեն ինչ արեց, որ մենք ամուսնանանք ու սոսը մոռանա Աննային։ Ես պայքարել եմ սոսի համար։ Ես դեմ եմ գնացել հորս, ամբողջ աշխարհին եմ դեմ գնացել։ Աննան ուղղակի հարմարվեց, իսկ իրական սերը հարմարավետություն չի ճանաչում։ Լավ, իսկ եթե պապին դեմ էր հորս, ինչպես համաձայնվեց ձեր ամուսնությանը։ Պապին ու պապատ միշտ էլ իրենց հաշիվներն են ունեցել։ Պապիտ միշտ օգտագործել է սոսին, սոսն էլ ձեդոիդ։ Լավ շոու ես անում, մամ։ Բրավո։ Ուղղակի խոսքեր չունեմ։ Արամ, խնդրում եմ։ Իզուր մի խնդրիր։ Միակ բանը, որ ես պատմության մեջ հասկացա, դա այն է, որ դու հորս շատ ես սիրում։ Մնացածը արդեն ոնց քեզ հարմար էր, այդպես էլ մեկնաբանեցիր։ Ու հանկարծ չմտածես, որ ես քեզ հավատացի։ Ամեն ինչը շատ սիրում, դասավորեցիր իր դարակներում ու քեզ անմեղ հանեցիր։ Բայց ես դեռ իրականությունը կպարզեմ։ Եթե ուզում ես, որ մեր ընտանիքը քանդվի, ուրեմն կարող ես ասել, որ հայրդ ողջ է։ Եվ ինչքան եք պատրաստում թաքցնել այդ փաստը։ Մենք կգնանք շուտով Մոսկվա։ Ամեն ինչ նորմալ կլինի, կապրենք նենց ոնց ապրում էինք առաջ։ Ես չեմ պատրաստվում վերադառնալ Մոսկվա։ Ես մնալու եմ Հայաստանում ու դա իմ վերջնական որոշումն է, մամ։ Դոկտոր ջան, անչափ շնորհակալ եմ ես դժվար գործ տակ մտնելու համար։ Իսկապես հեշտ չէր։ Պատկերացնում եմ, բայց դե քո նման մարդու համար անհնարին ոչ մի բան չկա, հատկապես այս ոլորտում։ Դե ես գիտեմ ում մոտ եմ գնում ու ինչ եմ ասում։ Նոր պատասխաններ կուղարկենք, արնակցական կապը հաստատող։ Շատ շնորհակալ եմ։ Թող այդ տղեն հույսը կտրի այդ թեմայից։ Արդեն ներվեր չկա, դոկտոր ջան։ Ժամանակը հոսում է։ Մենք էլ ժամանակի մեջ ենք հոսում։
մեր պատմություններով եւ մեզ հետ տեղի ունեցած իրադարձություններով։ Էս է կյանք։ Որտե ծնվել ենք, ուրեմն պետք է ապրենք մեզ բաժին հասած։ Ուշացար։ Ինչից ուշացա։ Սուրճը պատրաստել քեզ եմ սպասում։ Քայլում էի դպրոցով։ Մի քանի անգամ վեր ու վար եմ արել։ Նայում էի եւ հիանում էի ամեն մանրոքով։ Կարոտել էիր, չէ՞։ Անպատմելի ձևով։ Գործնել գտնելուց հետո ամեն ինչ ավելի է արժևորվում։ Ճիշտ ես։ Երանի մենք էլ մեր խաղաղ կյանքը նորից գտնեինք։ Այս մղձավանջից դուրս գայինք ու մեր հանգիստ կյանքով ապրենք։ Սա մեր առաջի քայլն է։ Դուրս գալ տնից, քայլել, զբաղվել սիրելի գործով, ամեն ինչ փոխի։ Վստահ եմ, ամեն ինչ շատ շուտով կանցնի։ Բոլորիս գրած տառապանքները մի վատ հիշողություն կդառնա։ Սուրճը թխմի, սառած, շուտ էի լցրել։ Աստվածային է։ Լավ դե ավակ, մի չափազանցրել։ Չէ, իսկապես, առանց քեզ կյանքը անիմաստ կանցներ։ Դու իսկական կյանքի ընկեր ես։ Նորից դա մտավ իմ կյանք, նորից ամեն ինչ խառնեց իրար ու էլի ասելու եք, որ ես եմ, չէ մեղավոր, միշտ ամեն ինչում ես եմ մեղավոր, տանս մեջ ամատել ցեցի պես դուրս չի գալիս։ Մի հատ հանգստացի աղջի, ես ինչա քո վիճակը, քեզ հոգեբանա պետք։ Ինչ հոգեբան, հոգեբույժա պետք, հերիքա էլի, կյանքս կերակ։ Ինչի, որ ուզում եմ ընտանիքս ամուր պահեմ, հոգեկան հիվանդ եմ։ Հանգստացի, ընտանիքը նման ձևով չեմ պահում, ընտանիքի հիմքը սերն ու վստահությունն է։ Ես Աննայիդ չեմ վստահում։ Դու Սոսին վստահի, Աննային պետք չի վստահել, Աննան էստեղ ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի, եկել խծկվելա տանս մեջ կապ չունի։ Աղջիկ ջան չէիր ուզում, ամուսնուդ հետը չբերեիր, ինչ ես ուզում մեզնից։ Դու չգիտեիր, որ այդ հնարավոր չի։ Բարև Անետ, կարելի է։ Բարով ես եկել Ռիտա ջան, իհարկե կարելի է, համեցիր։ Բարև ձեզ։ Ողջույն։ Փաստորեն ոչինչ չի փոխվել քո կյանքում Լիլիթ։ Էլի նյարդային ես։ Լավ էի։ Հենց նոր ամեն ինչ փոխվեց։ Ո՞նց ես։ Նորմալ դու։ Չէի սպասում, որ քեզ տեղ կտեսնեմ։ Մամայի մոտ եմ եկել։ Ես էլ։ Եկել եմ ուզում եմ խոսեմ, պրակտիկաս վերականգնեմ, որովհետև մեր մոտ ամեն ինչ լավ է, կկարողանամ կենտրոնանալ։ Շատ լավ բան ես մտածել։ Չնայած մերոնց դեռ չեմ ասել, բայց դե կիմանան, շտապելու բան չկա։ Ինչ-որ բան ա եղել։
Չէ, ոչ մի բան։ Տենց մեղավոր աչքերով մի նայի։ Ոչ մեկս էլ կատարյալ չենք, բոլորս էլ սխալվելու իրավունք ունենք։ Ճիշտ է, սկզբից մի քիչ վիրավորված ու նեղացած էի, բայց հիմա անցել է արդեն ամեն ինչ։ Ներել ու մոռացել եմ։ Այնպես որ դու էլ մի մտածի։ Արգելի Հենրի Շախունց ստորև ներկայացվում են ձեր կողմից 2025 թվականին հանձնված ԴՆԹ փորձաքննության արդյունքները։ Փորձաքննություն տեսակը հայրության ԴՆԹ թեստ հետազոտվող անձինք երեխա Անգելինա Ավագյան, հնարավոր հայր Միքայել Շախունց։ Եզրակացություն հիմնվելով կատարված գենետիկ վերլուծության վրա փաստվում է, որ Միքայել Շախունցը հանդիսանում է Անգելինա Ավագյանի կենսաբանական հայրը։ Ստացված գենետիկ համընկումները ունեն ավելի քան 99.999% հավանականություն, ինչը համարվում է գիտականորեն համոզիչ։ Միքայել Շախունցը հանդիսանում է Անգելինա Ավագյանի կենսաբանական հայրը։ Դու չէիր կարող այսքան դաժան լինեիր մեր հանդեպ։ Ինչ որ բան չի եղել, Հենրի։